Երգիչ Մհերի որդին արդեն 8 ամսական է։ Երգիչն այս մասին տեղեկացրել է իր հետևորդներին Instagram-ի միջոցով։ Հայրիկը նոր լուսանկար է հրապարակել եւ ցույց տվել որդու համար պատրաստված անակնկալը։ Լուսանկարին կից Մհերը գրել է. Այսօր իմ տղան դարձավ 8 ամսական։ Որքան արագ է թռչում ժամանակը։ Ներկայացնում են երգչի ճոխ անակնկալը որդուն։